Ես եկել ես զալ եմ, այս։ Հա, կարոտել էի։ Ես քո ծավը տանեմ։ Ստեղ ոչ մի բան չի փոխվել։ Ամեն ինչ նույնն է մնացել։ Բայց արդյոք ջան, ես քեզ խոսք եմ տալիս, որ ավելի լավ ալնելու։ Ու մենք հենց շատ չեմպիոններ ենք տալու։ Այս զալից շատ աշխարհի չեմպիոններ ա դուրս գալու։ Ես քեզ լուրջ եմ ասում։ Եվրոպայի չեմպիոն ես դարձել։ Նայցի, շատ լավ է։ Շատ ուժեղ կփակ։ Ապրես, բայց պիտի ձախ բակայից վրա աշխատես։ Այ, մենք 2-4 անցում ձախ բակավոր արա։ Այդ որ անես, ավելի շուտ նա կաուտ կանես։ Գնա։ Ապրես, ապրես։ Շանակի, դե դավայ։ Աշխատեք, աշխատեք երեխեք ջան։ Դավայ, լյով ջան, դավայ։ Աշխատեք, էլ շատ ժամանակ էլ ծանոթանալ։ Չգիտեիր, հա՞։ Չէ։ Էլի խապեցիր մամբել։ Քրո,